249. Իսկական մեծություն. Խոնարություն է բուն մեծությունը. Մտնիտա. Խոնարություն է, խոնարություն է բուն մեծությունը. Մեկտեղ զուգընթաց բարձրացման համար կա հեսությունը. Երբ այս երկուքը ճշմարիտ կսեմ թե ունենաս դու, երբեք չես զղջար և կնմանիս կատարյալ մարդու, երբ այս երկուքը ճշմարիտ կսեմ թե ունենաս դու, երբեք չես զղջար և կնմանիս կատարյալ մարդու. Աշխարի վրա ինչ կաթանկագին կան խոնարություն, առանց հեզության կյանքը կպատեսև խրովություն, Երանի անոր կյանքի ընթացքին որ զույգն ունի, Նեծագույն վարձքը անպիտ ստանա սիրով տեր ունի, Երանի անոր կյանքի ընթացքին որ զույգն ունի, Մեծագույն վարձքը անպիտ ստանա սիրով տեր ունի, Մեծագույն վարձքը անպիտ ստանա սիրով տեր ունի.